Հարցնում եմ ինչ ա եղել, ասում ա ոչ մի բան։ Լավ, ես կխոսեմ հետը։ Դու ունի մտածի, լա։ Լավ, ամեն ինչ լավ կլինի։ Լավ, ես գնամ Աննայի մոտ, գնամ բանես։ Մենք մի ժամից դուրս ենք գալու, ու դուք գիտեք, թե ուր ենք գնում և ինչի համար։ Անես որ պետ չի ես ավելորդ ինչ-որ բացատրություններ տամ ձեզ։ Հա, գիտեմ, բայց ես ոչ մի տեղ չեմ պատրաստում գնալ։ Դե խնդիրներ կան, և հարցեր ունեք, կարող ենք այդ քաղաքակիրթ պայմաններում բանակցել։ Ես արդեն մի քանի անգամ ձեզ ասել եմ որոշման մասին։ Ես մերժել եմ ձեր բոլոր առաջարկները, ու հիմա այլ ոչինչ չի փոխվել։ Գիտեք, դա արդեն իմ և ձեր խոսալու բանը չի։ Ես ուղղակի փոխանցում եմ այն, ինչ ինձ ասել եմ։ Ես ոչ մի տեղ չեմ պատրաստում գնալ։ Ես կարող եմ խոսել այն մարդու հետ, որ ինձ փոխանցող չի, ու կարող եմ հարցեր տալ և պատասխաններ ստանալ։ Կարող եք, կխոսակ, բայց հիմա չէ, կխոսակ այն ժամանակ, երբ որ կլինենք Հայաստանի սահմաններից դուրս։ Ինչ։ Այո, մենք գնում ենք երկրից, պարոն գնունի։ Եվ ինչպես եք պատրաստում դա անել։ Նորից եմ կրկնում, պարոն գնունի, ես փոխանցում եմ այն, ինչ ասել են ինձ։ Ասեք։ Լսեք, ես ձեզ խոստանում եմ, որ այս ամենը այսպես չի մնա, դուք պատասխան կտաք ամեն ինչի համար, կարծում եք մարդուն հարևանգեցիք, սահմանն անցկացրիք ու վերջը, չէ, ես ձեզ խոստանում եմ, որ ոչինչ անպատասխան չի մնա, ոչինչ ինձ այնպես չի անցնի։ Հիմա եմ երբ ձեզ զրույցը ոչ մի արդյունք չի տալու, այնպես որ եկեք չծավալվենք, խորհուրդ կտայի չանհանգստանաք, ամեն ինչ արվում ա ձեր իսկ անվտանգությունն ապահովելու համար։ Ումից։ Ձեզ դուք ծաղրում եք ինձ։ Ամենևին։ Լավ իշեք, ես ոչինչին չեմ վախենում, եթե ձեզ թվում է, թե ես ուղղակի պետք է սարսափար խնդրեմ, որից ազատ արձակեք, սխալվում եք, եթե ես հիմա անօգնական վիճակում եմ, դեմ այն պատճառով, որ ինձ անակնկալի բերեցիք, ու ես մենակ եմ, բայց դրանից ձեր ուժը չի ավելանում, արեք ինչ ուզում եք, ես իմ որոշումը չեմ փոխում, ոչինչ չի լինի ձեր կամաճույքով, ձեր ցանկությամբ։ Ես իմ որոշումը չեմ փոխում, կարող եք ինձ այդպես էլ փոխանցել, կարծեմ դա է չէ ձեր գործը։ Ես ձեր փոխարեն այդքան ինքնավստահ չէի լինի, պարոն գնունի։ Իսկ ես վստահ եմ, կարող եք դա էլ փոխանցել, որ պետք է, Հայաստանում լինի, թե Հայաստանից դուրս, ես նույն մարդն եմ, իմ որոշումները չեմ փոխվում կախված աշխարհագրական դիրքի հետ։ Դե եթե լսելու ոչինչ չունեք, տեսնում եք, պարոն գնունի, որ ասում ամեն ինչ շատ լուրջ ա, հանգիստ, հանգիստ, պարոն գնունի, հանգիստ, զգույն շատ բաները, դու դուրս եք եկերքսով, դու մնա, դու մնա, դու շատ իր ա, մի մոռացեք, պարոն գնունի, ձեր երեխեն էլ ասներ, եթե չեք ուզում իր այդ բան պատահի, հանգիստ, հանգիստ, անասում եք, Ha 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 ha!
Արտա։ Ինչ կբացատրես, ես ինչ հեղափոխություն է այս ընկերությունում։ Դե առանձնապես ոչ մի։ Ոնց ոչ մի։ Ես աղջիկը այն օրը եկավ, Նարեկի հետ կռվեց, Աննայի հետ կռվեց, գնաց, հիմա էլ եկել է, չեմ հասկանում։ Դե ի՞նչ անենք, հիմա էլ եկել է։ Լսի Արտակ, եկել է ու գործերով է զբաղվում։ Չես հասկանում, ինչ եմ ասում։ Երևի արդեն ինքն է ստեղ ղեկավարում, հա՞։ Հա, դες չէի մտածել դրա մասին։ Իսկ հետաքրքիր է, Աննան ինչի՞ չի եկել։ Չգիտեմ։ Սյուզի, Արևիկը գնունու աղջիկն է, երբ ուզենա, կարա գա ստեղ ու աշխատի, ինչ կա զարմանալու։ Չէ, ես չեմ զարմանում, ուղղակի ուզում եմ վերջի վերջո ճշտել, թե ով է մեր շեֆը։ Ահա, դա դեռ պարզ չի, ամենայն դեպս մեզ համար ավելի լավ կլինի Արևիկը լինի, քան Աննան։ Հա, հասկանում եմ։ Իսկ Արևիկը շատ բան չի հասկանում։ Ու ոնց որ քեզ էլ դուր ա գալիս, հա՞։ Ինքդ մշակիր։ Քեզ բան հարցրեցի, Արտակ։ Նարեկ ուրա։ Գալստյանի հետը։ Ինչ ա եղել։ Գնունու գործը հիշում ես, որ Գալստյանին ձեռքից վերցրել էին։ Ազգային անվտանգություն էր զբաղվում։ Հա, հիշում եմ։ Ես գործնել էի իրանց մոտ։ Այսինքն իրար հետ կապված ա։ Փաստորեն հա, երևի կապված ա։ Այդտեղ Նարեկին ինչ-որ տեղ են կանչել, ինչ Գալստյանն էլ ուղեկցել է։ Տեսնենք ոնց կավարտվի այդ գործը, Նարեկը պիտի զանգի։ Ինչ են ասել։ Ասել են գնացեք, ամեն ինչ լավ կլինի։ Այսինքն։ Ան, այսինքն չգիտեմ, բայց պետք է սպասենք ուղղակի։ Ինչքան պետք է սպասենք։ Ան չգիտեմ։ Բայց պետք է սպասենք այնքան, մինչև Նարեկը զանգի։